Գողարայապետյան, առաջին հրատվական։ Սահմանադրական կարգի տապալելու գործող մեղադրյալ և նույն գործով կանոնավոր Ռոբերտ Քոչարյանը նախորդային ապահովության տոնյալիթով Հայաստանի Հանրապետության ժողովրդի շնորհվել է և մասնավորապես նշել է, որ Հայաստանն այսօր պահպանած է տարիներ շարունակ իրքով և արյունով կառուցվածը քանդելու վտանգի առջև։ Նույն առիթով Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ հասարակության մեջ բաժանարար գծերը վտանգավոր է, թշնամու կրակոցցել վտանգավոր է։ Ի հավելումս նշեմ, որ Ռոբերտ Քոչարյանի որդին պետական իսկ ավարտից հետո հայտարարել է, որ հանդեսել է հայտարարության և նախահայտարարել է մասին, որ ուսման ակտի քաղաքական պայքարիքով։ Ինչպես կմեկնաբանեք Հայաստանի Հանրապետության առաջին և երկրորդ նախագահների այս հայտարարությունները և պարոնաթերքի նմանությունները, ու հաջորդածին նույնպես առաջին հարցի ածանցալը, նախորին հայտնի դարձավ, որ ծեն արդին պետ, ամենպես մամուլում նման դուրեր շուտեն արվեցին, հանդիպել Մոսկվայի Սամվել Կարապետյանի հետ, դրան հաջորդեց Մամուլի խոսնակի ձեր հայտարարության մասին, թե դրոշ պետք է պարզել որտեղ և ով է դրել հրաժարականի այդ տեքստը։ Ինչպես գիտենք, դուրեր տարածությունները Վանդիպել է, Վանյացյան Բարգավաճական ուսակցյան Մինչ այդ դուր բարոցի հայտարել էիք, որ կողուպցեի դեմ պայքարին ովթապ պետք է հաղաքին։ Կոն ենթադրել, որ նախինանցով պետա հոչնդոտում էր այդ պայքարին։ Եվ ինչպես կմեկնաբանեք այս երեկի ակտիվությունը։ Առաջինը, գիտեք, ենքան ես ամեն ինչին չեմ կարող ձեր հարցից անդրադառնալ, բայց ասեմ հետևյալը, որ պարոն Վանեցյանը խոսել էր իր հայտարության մեջ սպայի պատվի մասին, և այն, որ ինքը, դուք շատ ճիշտ նշեցիք, դե յուրը լինելով ազգային անվտանգության ծառայության տնօրեն, դե յուր է ծառայության տնօրեն, հայտարարություն է անում ըստ էության իր գերագույն հրամանատարի դեմ և լինելով վարչապետին ենթակա մարմնի ղեկավար, հայտարարություն անում իր ղեկավարի, իր գերագույն հրամանատարի դեմ, դրանից ավելի մեծ անաղրգանք սպայի պատվի չկա, հասկանում եք, չէ դա ինչ անշանակում։ Դա մոտավորապես բանն է, դա մոտավորապես կարա նմանվի բանին, դա շատ վատ, և պետք է դա հետաքրքրեմ, ես իմի չայլոց ասեմ, չեմ մացել, որ այդ հայտարարությունը, ես մի քիչ այդ նրբությունները, չեմ մացել, որ ազգային անվտանգության, հետո եմ իմացել, որ ծառայության կայքում ատեղադրվել այդ նյութը, որ այդ պահին հանել էդ, որովհետև, բա ինչ պետք է անեին, այսինքը պտի շավոնակի էր մանար, հասմա հանել են։ Չէ, ես այսինքը դեյուր է, որոտև ինձ թվացել էր, թե հրամանագիրը ստորագրվել է, չնացելի հրամանագրի ստորագրումից հետո էլ, այդ հլը հարցերը առաջացնում է։ Այս թվացել է Ոտև այդպես բան արել են վերջին անգամ բանի 91 թվականի պուչիսներն են, այդպիսի համենայն դեպս պարկաստուն նոր Հայաստանի կարավարություն են, կարավարությունը չի, և Հայաստանի Հանրապետություն են, երկիրը չի, որդեղ կարով է նման բան տեղի Այս երևույթին իր գնատականը տվել է, շատ հստակ այդ երևույթին իր գնատականը տվել է։